մասին գրեթե չի խոսվել։ Եթե տեսնեք, եթե խոսվում է ամեն ինչից, բացի բուն բանակցային process-ից, չի խոսվում Արցախի վերադարձի մասին, այսինքն լուրջ հաստատներով չի ներկայացվում, Արցախը պետք է վերադառնա բանակցային սահմանը, չի ներկայացվում մեր փախստականների խնդիրը, օրինակ, չի ներկայացվում ադրբեջանական քաղաքի, այսպես կոչված համայնքի խնդիրը, չի ներկայացվում առհասարակ փաստաթղթեր, սեղանի կան, չկան, ոչինչ չի քննարկվում ու բանակցային գործընթացից։ Այսինքն, եթե մենք համարում ենք, որ սա ինչ-որ բանակցային գործընթացի դուրը մի փոքր բացել է, որպեսզի մենք տեսնենք ինչ է այնտեղ դառնալու հետ, ու այդպես չի, որովհետև բանակցային գործընթացի օրակարգի հետ առանձնապես էս հանդիպումը կապ չունեք, որտեվ գերիների փոխանակման հարց չքննարկվեց և այլ, այսինքն ամեն ինչ ու կաթետով ինչ-որ քննարկվում է բանակցային սեղանի շուրջ, ռեալ խնդիրները առօրյական օրակարգում այստեղ չի խոսվել դրա մասին բացարձակ, այսպես թրուցիկ ինչ-որ ինքնորոշման իրավունքից խոսվես, թրուցիկ ադրբեջանի տարածքային ամբողջականությունից, շատ այսպես ընդհանուր ֆրազերով, հա, բայց կոնկրետ բանակցային գործընթացի մասին խոսք չկար։ Սահմանային իրավիճակի վրա էլ հետք չի թողնի հետևաբար։ Սա, ну, հենց սահմանային իրավիճակի վրա հետք թողեց միանգամից հենց ընթացքում, հա, դա արդեն երկու կողմն է փաստեցի, որ թողեց այդ հետքը, բայց պետք է այստեղ նաև հասկանալ, որ այդ public միջոցառումները, հա, իրանք միշտ բարձացնում են այդ լարվածությունը, առաջնակությունը, Ադրբեջանում լինի, այստեղ լինի, միշտ դա բերում է նրա, որ ինչ-որ չափով լարվածությունը բարձրանում է, հետո նորից իջնում է։ Այստեղ այլ հարց է, որ իրանք հիմա նախընտրական փուլից դուրս եկան, պարլամենտական ընտրությունից հետո հիմա թեթև ցույցեր են, բան, իրանք իրենց ավտերշոկերով են մի քիչ ավելի շատ զբաղված, մենք ավելի շատ Արցախի ընտրություններով եւ հանրակրթվելով ենք կենտրոնացած, իսկ ինչ կլինի ապրիլից հետո, ապրիլի կեսերից, այստեղ նոր արդեն կսկսի բուն process-ը։